Եվ սա ինչ արձագանք կարող է ունենալ ըստ էության Հայաստանի խորհրդարանը չի պատասխանում Ադրբեջանի խորհրդարանի այսպես Նախ եկեք հասկանանք ինչ է կատարվում։ Ընդդիմությունը հրավիրել է Արտերտ Միստ, որի նպատակն է անդրադառնալ Ադրբեջանի խորհրդարանի հայտարարությանը։ Գիտեք, օրեր առաջ Ադրբեջանի խորհրդարանը ընդունել է մի հայտարարություն, որով աղավաղել է Ղարաբաղյան հակամարտության ողջ էությունը եւ բովանդակությունը, եւ հակահայ բազմաթիվ ձևակերպումներով հանդես է եկել Ադրբեջանի խորհրդարանը։ Ընդդիմությունը նախաձեռնել է, որպեսզի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը հանդես գա հայտարարությամբ, դատապարտելով Ադրբեջանի խորհրդարանի հայտարարությունը, ինչպես նաև մի շարք հարցերի հետ կապված տա հիմնական գնահատականները։ Երեք հիմնական սկզբունքի վրա է կառուցված մեր հայտարարությունը։ Առաջին հայտարարության մեջ հստակ խոսվում է Արցախի ինքնորոշման իրավունքի մասին, կարգավիճակի մասին, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության հանձնառության մասին։ Տեքստը, որը ներկայացվել է քաղաքական պայմանագիր կուսակցությանը, իրենք առաջարկել են իրենց առաջարկությունները, ներկայացրել են իրենց առաջարկությունները։ Այդ առաջարկությունների մեջ ջնջել են Արցախի Հանրապետություն բարոկապակցությունը, դրա փոխարեն ավելացրել են Ղարաբաղի հայություն, որտեղ կա ինքնորոշման իրավունքի իրականացում, իրացում ջնջել են, ինչպես նաև Հայաստանի հանձնառության մաս, այսինքն հայտարարության բուն տեքստը ամբողջությամբ աղավաղել է։ Ստացվում է, որ Ֆրանսիայի ազգային ժողովը եւ սենատը հանդես է գալիս հայտարարությամբ, Արցախի խորհրդարանը հանդես է գալիս հայտարարությամբ, իսկ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը հրաժարվում է նման հայտարարությամբ հանդես գալուց։ Ինչն է պատճառը, թե ինչն է աշխանդում օրվա իշխանությանը հարցում։ Օրվա իշխանությունը, ինչպես բազմաթիվ անգամ ասել ենք, սա եւս մեկ փաստցույց, հերացել է սպասարկելու Հայաստանի Հանրապետության եւ Արցախի շահերը, ինքը իր այս քաղաքականությամբ շարունակում է սպասարկել Թուրքիայի եւ Ադրբեջանի ազգային շահերը։ Ուրիշ որևէ բացատրություն այս պահվածքի մեջ չկա։ Ընդ որում, ուզում եմ հատուկ շեշտել, հայտարարության մեջ որևէ քաղաքական գնահատական չկա։ Բացառապես հայտարարությունը վերաբերվում է Արցախին եւ Հայաստանին։ Հիմա տարբեր պատճառաբանություններով տեսնում ենք, շատ հետաքրքիր process-ա տեղի ունենում, ինչպես միշտ։ Մենք խոսում ենք Հայաստանի Արցախի անվտանգությունից, երկրի առջև կանգնած մարտահրավերներից, իրենք ինչպես միշտ փորձում են օրակարգը շեղել նախորդ 30 տարի։ Փաստացի չի ստացվում սեփական օրակարգով գալ խորհրդարան ամեն դեպքում։ Սեփական օրակարգով ստացվելը եւ նիստը կայացելը սեփական օրակարգով։ Նախորդ երկու դեպքերում իրենք բոյկոտը եւ տապալել են չեն եկել, այսօր ստիպված եկել են, որովհետեւ այն օրակարգը, որ առաջադրված էր, երրորդ փախուստը անտրամաբանական կլիներ, բայց փորձում են, արդեն ակնհայտ է, որ իրենք այս հայտարարությունը չեն քվեարկել։ Պարոն Սաղաթյան, եթե անգամ Հայաստանի ընդդիմությունը եւ իշխանությունը չի հաջողվում այս կարևորագույն արտիստուհի համաձայնության գալ, այս դեպքում ինչ ակնկալիքներ միջազգային հանրությունից կարող ենք ունենալ, ինչ կարող ենք պահանջել, եթե անգամ մենք չենք հայտարարության հանդես գալ։ Դե հենց սա է ամբողջ խնդիրը։ Տեսեք, ընդդիմությունը հաճախ մեղադրում են, որ երկիրը ծանր մարդ ների արջեվա կանգնած, երբեմն կան հարցեր, որ պետք է գտնել լուծումներ ստեղծել վիճակից դուրս գալու համար։ Սա եւս մեկ փաստ եւ ապացույց է, որ այս իշխանության հետ որևէ ճանապարհ չկա, եւ այս իշխանությունով մենք ունենալու ենք նոր պատերազմ եւ նոր կապիտուլացիա։ Եթե մի ժամանակ ասում ենք կամ նոր կապիտուլացիա կամ նոր պատերազմ, հիմա երկուսը միաժամանակ։ Տեսեք, այն հիմնական բացատրությունը, որ չխոսենք այս մասին, չբարձրաձայնենք, որովհետև բանակցություններ են տեղ ունենում, նախորդ երկու տարվա ընթացքում չենք խոսել, չենք բարձրաձայնել, բայց Թուրքը հասել է Վարդենիս եւ Ջերմուկ։ Եթե դու չես կարող պաշտպանել քո երկրի շահերը, պատրաստ չես դրան եւ հետեւողականորեն չես ուզում դա անել,
որևէ միջազգային հանրությունից, դաշնակից, բարեկամ կամ գործընկեր պետությունից դու դա պահանջել չես կարող։ Մամուլում տեղեկություններ կան, որ դուք մանդատը վայր եք դնելու եւ մենք տեսանք, որ Հայաստան խմբակցության պատգամավորների շատերը մանդատը վայր դրեցին, մամուլում կրկին տեղեկություններ կան, որ ըստ ցուցակի ովքեր որ պետք է գան կրկին մանդատները չեն վերցնելու։ Արդյոք նախ առաջին հարցով դուք մանդատը վայր դնելու եք թե ոչ։ Չեմ թաքցնի եւ անկեղծ կասեմ, որ այո նման քննարկում եղել է։ Բայց հայ հեղափոխական դաշնակցության գերագույն մարմինը կայացրել է որոշում, որ Հայաստան խմբակցության բոլոր դաշնակցական պատգամավորները պետք է մասնակցեն խորհրդարանի աշխատանքներին։ Դաշնակցության մեջ անհատական, անձնական որոշումները չկան այլևս, երբ որ կա գերագույն մարմնի որոշում։ Հետևաբար ես իմ մանդատը վայր չեմ դնելու, եթե մենք դնելու ենք բոլորս, եթե որոշել ենք, որ մասնակցում ենք բոլորս։ Ընդդիմությունը այսօր իր օրակարգով ունի արտեր նիստ, ես եկել եմ մասնակցել։ Բայց լուրջ տարը, մի րոպե էլ է, իսկ ինչ լուրջ տարաձայնություններ կան, որ այդպես մանդատները հերթով դնում են եւ ցուցակի ովքեր որ պետք է գան իրենք եւս հրաժարվում են իրենց մանդատներից։ Տեսեք, վերածնվող Հայաստան կուսակցությունը հայտարարություն արել է, Հայաստան խմբակցությունը դրան պատասխանել է, ես որևէ այլ մեկնաբանություն այդ իմաստով չունեմ, ամեն ինչ եղել է հրապարակային։ Իշխանության գործումը դուք էստեղ չեք տեսնում, հնարավոր է, որ համագործակցություն կա կամ հակառակը կոմպրոմատային քաղաքականություն է գործի դրել, որովհետև նույն մամուլը պարբերաբար շրջանառում է Վահե Հակոբյանի անունը եւ ինչ որ ձերբակալությունների սցենարներ են հուշում։ Ինչ է կարծում, հնարավոր է, որ հուշումներով այդուհանդերձ կազմալուծել քանդել Հայաստան դաշինքը։ Այն որ իշխանությունը ամեն կերպ բոլոր հնարավոր անօրինական եւ ապօրինի միջոցներով փորձում է ճնշումներ գործադրել ընդդիմության, ընդդիմադիր գործիչների, քաղաքական ուժերի նկատմամբ, դա ակնհայտ է։ Կան բազմաթիվ եւ տասնյակ փաստեր շարունակող նման դեպքեր։ Միակ ինքնապաշտպանությունը մանդատը վայր։ Ես ստեղ այլ կերպ չեմ ուզում որևէ բան մեկնաբանել։ Ես դաշնակցության անունից ասում եմ, որ որևէ ճնշում, որևէ փորձ, ինչ ուզում է անեն, մենք մինչև վերջին շունչ բոլոր հնարավոր միջոցներով եւ մեթոդներով մեր պայքարը շարունակելու ենք։ Բայց ի՞նչ խնդիր եք լուծում խորհրդանանում լինելով։ Քաղաքացիներ օրինակ ասում են, որ մենք ակնկալում ենք նորից շարունակական գործընթաց, դուք ասում եք։ Ես կանխեմ հարցը։ Գիտեմ ինչ եք ասում։ Ես շարունակում եմ պնդել, որ այս իշխանությունը պետք է հեռացնել փողոցային ճանապարով։ Գործի դրված մեթոդները չեն արդարացվում։ Ներերեցություն ավարտում։ Արդյունքներ տվել են, դա պետք է շարունակել։ Ես գտնում եմ, որ պետք է ներին հեռացնել համաժողովրդական մեծ ընդվզման խորհրդարանը, ընդամենը, այսինքն այդ պրոցեսում միջոցը եւ խորհրդարան եւ փողոց։ Այս իշխանությունը, ով մեր հայրենիքի մի մասը, այն իշխանության գործունեության արդյունքում հայրենիքի մի մասը մնացել է թշնամուն եւ շարունակում են այդ քաղաքականությունը, այդ իշխանության հեռացնելու ցանկացած միջոց արտարածված է այդտեղ նաեւ ժողովրդական ապստամբություն։ Օրինակի համար կարծում եմ այսօր բոլոր նրանք, շատ պարզ օրինակ, բոլոր նրանք, ովքեր կարծում էին, որ այս իշխանությունը դեռ չի հրաժարվել Արցախից, բոլոր նրանք, ովքեր մտածում էին, որ այս իշխանությունները դեռ սպասարկում են Հայաստանի Հանրապետության շահերը, այսօր փաստացի պաշտոնական գրությամբ ըստ էության հաստատել են հակառակը։ Խորհրդանից դուրս էլ գրություն ուղարկեք, ես ասում եմ, այլ։ Լավ, դու արի թող ուրիշներն էլ հարցան, ես կարծում եմ, այն որ ձեր ընտանիքի անդամների նկատմամբ ճնշումներ են գործադրվում, արդյոք այդ իշխանությունների կողմից, արդյոք այդ ճնշումները շարունակվում են եւ դուք մտավախություն չունեք, որ ձեզ մանդատի ձրկեն արդեն անձամ ձեր նկատմամբ որևէ գործով պատասխանատվության ենթարկեք։ Իդեպ ձեր բիզնեսների մասով եթե կարելի է, ասում եմ, որ օգոստոս ամսից լուրջ ատակայի են ենթարկվում, պարբերաբար օպեր խմբեր են ներխուժում վերջին 3 տարվա մեջ եւ մասնավորապես վերջին 6 ամսվա ընթացքում այս
իշխանությունների կողմից իմ ընտանիքը, իմ հարազատները ենթարկվում են հակաօրինական ապօրինի ճնշումների, քրեական գործեր, խուզարկություններ, հարցաքննություններ, ինչ կարող են անում են։ Հայրս էլ է հարցաքնվել, հարազատներից ընկերություններն էլ են մտել, ապօրինի քայլեր գործողություններ են արել, խուզարկություն են արել, հորս փորձում են մեղադրանք առաջադրել, մի ուրիշ գործով կանչել են հարցաքննության։ Գիտեք, չեմ խոսում այդ մասին, որովհետև այս երկիրը դիքա առաջնորդ ու կարևոր խնդիրներ ունի։ Ես ձեզ վստահեցնում եմ, ընդամենը մի բան ասեմ, իմ հերը ինձ ասել է, տղա ջան, այս պայքարից հետ կանգնել չկա, մեր տան հարցներն են պատրաստ նստելու, այսինքն ինչ կարան թող անեն, իսկ ինչ վերաբերվում է մանդատներից զրկելուն, մի վարկյան, հավանաբար մտածում եմ, որ հնարավոր է հետ կանգնել կամ այդ ճանապարհով վախեցնել, բայց սխալվում են, իսկ ինչ վերաբերվում է մանդատից զրկվելուն, տեսեք, սրանք մեզ հայրենիքից են զրկել, 5000 հայորդու կյանքից են զրկել, մանդատ ինչա որ չփորձեն զրկել, վստահ եմ, մի վարկյան, վստահ եմ, որ փորձելու են զրկեն, թող փորձեն, իսկ ինչ վերաբերում է մանդատի համար եմ գալի խորհրդարան, եթե մանդատի համար եկած լինեի, մինչև ես պարտաճանաչ եկած կլինեի ու սրանից հետո։ Խոսքը ձեր մասին չի, չեք կարծում, որ ընդհանրապես ընդդիմության մանդատներից հրաժարվելու միասնական այդ գործընթացը ավելի մեծ քաղաքական ճգնաժամ կառաջացնի եւ հանրային տրամադրությունների վրա ավելի մեծ ազդեցություն կունենա, քան խորհրդարան կարելի է։ Ես չեմ բացառում, որ գամ իոր, ես չեմ բացառում, որ գամ։ Ձեր օրակարգը կներեք ավարտեմ։ Ձեր օրակարգը իշխանության քննարկած նախագծերին քվեարկելն է, դա է ձեր օրակարգը։ Ձեր նախաձեռնած լսումները, արտահերթ նիստերը ձախողվում են։ Հիմա այս նիստի օրակարգին ծանոթ եք։ Ես ծանոթ եմ եւ եթե չգայինք հնարավորը, այսպեսի նիստ տանեմ։ Բայց պարոն Սաղաթելյան, հաստ է, չէ՞, որ վերջնական։ Տեսեք, արդյունքը, եթե ձեզ թվում է որևէ մեկին, որ ազգային ժողովի նիստերի արդյունքում հնարավոր է այս իշխանություններին հերաշնել, մենք այդպեսի բան չենք ասել, մենք շարունակում ենք պնդել, որ հնարավոր է միակ ճանապարհը ժողովրդական մեծ անազանցություն։ Տեսեք, մենք դուրս ենք եկել պայքարի, 6 ամիս, առաջի 2 ամիսը ինտենսիվ մնացել ենք փողոցում, արել ենք հնարավորն ու անհնարը, դիմադրության շարժումը, շատ հստակ ձեռքբերումներ ունեցել է, քիչ առաջ ասում եք ինչ ձեռքբերում, ես ձեզ վստահաբար ասում եմ, եթե դիմադրության շարժումը չլիներ, այդ ընդվզումը չլիներ, հիմա վաղուց սրանք կապիտուլացիան ստորագրել էին, առնվազն Էրդողանի, Ալիևի հայտարարությունները վկայում են այդ մասին, որ անընդհատ ասում են Հայաստանում կան ուժեր, ովքեր խանգարում են Նիկոլ Փաշինյանին ստորագրի, այսպես ասած, խաղաղության պայմանագիրը։ Պայքարը պետք է շարունակվի։ Մեր օրակարգը կանխել կապիտուլացիան, հեռացնել իշխանություններին։